Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Մենք դեռևս մեծ պահքի մեջ ենք, այս չորեքշաբթի օրը միջինքներ, այսինքն կիսվեց պահքը, մեծ պահքը, և հիմա գնում ենք առաջի կեսը անցանք և երկրորդ կեսի մեջ ենք և գնում ենք դեպի Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Հարության օրը, Սուրբ Զատիկը։ Մեր Սուրբ Հայրերը, մեր եկեղեցու Սուրբ Հայրերը ամեն կիրակի համար անուն են դրել և պատական անուններ չեն դրել, մենք շատ ենք խոսել սրա մասին, բայց եկեք մի թեթև նորից անցնենք։ Առաջի կիրակին, այսինքն սկսվում էր պահքը բարեկենդանով, որտեղ հիշվում էր մարդու դրախտային կյանքը Աստծո ներկայության մեջ Եդեմի պարտեզում, հետո մարդու մեղքն էր հիշատակում երկրորդ կիրակին և Աստծո դատը և մարդուն Եդեմի պարտեզից դուրս վռնդելը և անեսքները, որ մարդու պատճառով ժառանգեց երկիրը, բնությունը, մարդկությունը և այլը։ Երրորդ կիրակին խոսվում էր անառակ որդու վերադարձի մասին, անառակ որդու մասին, որը հոր ներկայությունից հեռու գնացել էր և ամբողջ իր ունեցվածքը վատնեց, խոզերին էր պահում, կերակրում, արածացնում և չէր կարողանում նույնիսկ այդ խոզերի կերակուրը ուտել, որովհետև այդպես ստորացված վիճակում էր ապրում և գիտենք, որ մի որոշում կայացրեց ինքի իր մեջ, ինքի իրեն եկավ, հասկացավ իր դիրքը, հասկացավ իր սխալները և վերադարձավ հորտուն և մտքում ասում էր, կասեմ, որ ես մեղակը գամ և կասեմ, որ ես արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ ծառաներիդ մեկի պես արա։ Եվ շատ ճիշտ էր իր դիրքը, հայրը տեսնում ենք, որ ընդունեց որպես որդի, բայց որդին ամբողջ կյանքը կհասկանար, որ այդ որդիությունը ինքը կորցրել էր և շնորով, Աստծո նվերով, իր հոր նվերով վերագտավ, բայց ինք արժանի չի որդի լինելու, դա արժանացավ ուղղակի հոր սիրո պատճառով, ինքը լավագույն դեպքում, որ մտածում էր գոնե ծառաների պես լինեմ։ Մենք էլ գիտեք, որ դարձի ենք գալիս, մենք գիտենք, որ մենք Աստծո որդիներ ենք, մենք գիտենք, որ Հիսուս Քրիստոսի շնորով մենք որդիներ ենք, բայց մեր դիրքը պետք է այսպես լինի, Աստծո ծառա, մենք արժանի չենք որդի լինելու, մենք ամեն ինչ արել ենք, որ որդի չլինենք, գոնե մենք մեզ պետք է ուրեմն խոնար պահենք, Աստծո ծառաների նման պահենք և հիշենք Աստծո սերը, որ մեզ որդի դարձրեց, Աստված չի ուզում ծառաներ, Աստված ծառաներ շատ-շատ ունի, հրեշտակները ամբողջ տիեզերքը ծառայում են իրեն, Աստված ուզում է որդիներ, ոչ թե Աստված որդիների կարիքն ունի, ուղղակի Աստծո սերը ուզում է բարություն անի և մարդկանց իր որդիները դարձնի հավատացյալներին։ Եվ ահա այսօրվա կիրակին կոչվում է դատավորի կիրակի և այսօր եկեղեցին խոսում է աղոտքի կարևորության մասին, աղոտքի հարատևության կարևորության մասին և ինչպես պետք է աղոթել սրա մասին։ Ընդհանրապես մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը ինչ պատմություններ, որ պատմում էր, այդ պատմությունները գլխավոր միտք ունեին, շատ գլխավոր կարևոր միտք ունեին և նաև ուրիշ մտքեր ունեին, որ դարերի ընթացքում եկեղեցու մեջ այս մտքերը արծարծվել են, բայց ցանկացած բան, որ մենք սովորում ենք այս պատմություններից, այս առակներից, լավ է, որ սովորում ենք, օգտակար է, բայց պետք է ամենակարևոր միտքը, բուն նյութը չմոռանանք, մեր մտքից դուրս չգա։ Անցած անգամ, երբ որ խոսում էինք Սուրբ Հոգու ձայնը լսելու կարևորության մասին, Աստծո կամքը իմանալու և կատարելու կարևորության մասին, քույրերից մեկը հարցրեց ես Վարդան եղբայր, բա ո՞նց իմանանք Աստծո կամքը, որ կատարենք, ո՞նց սովորենք Աստծո ձայնը լսել, Սուրբ Հոգու ձայնը լսել։ Ուզեմ այսօր այդ հարցի պատասխանը խոսենք և անցնենք այսօրվա կիրակին։ Աստծո ձայնը լսելու համար պետք է Աստծո հետ ժամանակ անցկացնենք։ Դուք ճանաչում եք ձեր երեխաների ձայնը, ձեր ծնողների ձայնը, հարևանների ձայնը,
բարեկամների ձայնը։ Ու մեդ որ ժամանակ եք անցկացնում, նրանց ձայնը ճանաչում եք։ Մեր տան մեջ շատ ենք, ասենք 5 երեխա ես ունեմ, քույրս կա, իր երեխան կա, մաման կա, վերջը, կինս կա եւ այլն, մարդիկ որ խոսում են, մեկ-մեկը նույնա որ շփոթում եմ ձայները, բայց հիմնականում որ խոսում են ես ուրիշ սենյակում, իրանք ուրիշ սենյակում, ես ճանաչում եմ իրանց ձայները, որտեղ իրանց հետ շատ ժամանակ եմ անցկացրել։ Սա ամենակարևոր բաներից մեկն է։ Երկրորդը, որը ոչ պակաս կարևոր է, պետքա հա, ոնց ժամանակ անցկացնենք, պետքա շատ աղոտ կանենք, շատ եւ Աստծո խոսքը կարդանք։ Սա զրույց է։ Աստծո խոսքը, Աստված իր խոսքի միջոցով խոսում է մեզ հետ, մենք էլ խոսում ենք Աստծո հետ եւ պետքա սովորենք Աստծո խոսքից հասկանալ Աստծո պատգամները եւ նրա կամքը, եւ Աստված էլ մեկ-մեկ ուղակի հայտնում է իր կամքը տարբեր մեթոդներով, տարբեր մարդկանց միջոցով, այսպես։ Վերջը Աստված գիտի իր կամքը հայտնել, միայն թե մենք պետքա պատրաստ լինենք, մեր սիրտը պետքա պատրաստենք, ինչպես Դավիթ ասում էր, իմ սիրտը պատրաստ է, ով Աստված, իմ սիրտը պատրաստ է, պետք է պատրաստենք եւ Աստված արդեն կխոսի։ Ուրեմն կարևորը, կարևոր բաներից մեկը, պայմաններից մեկը Աստծո հետ շատ ժամանակ անցկացնելը, ինչքան հնարավոր է շատ։ Երկրորդ ոչ պակաս կարևոր պայմանը սա է, որ մենք պետք է իմանանք ճշմարիտ դավանությունը եւ վարդապետությունը եկեղեցու, որովհետեւ եթե մենք չիմանանք եկեղեցու ճշմարիտ դավանությունը եւ վարդապետությունը, մենք կարող ենք տարբեր ձայներ, տարբեր քարոզիչների քարոզներ եւ այլն ընդունենք որպես ճշմարտություն եւ մոլորվենք եւ շեղվենք։ Դրա համար շատ կարեւոր է, որպեսզի մենք հստակ իմանանք ինչ է ուսուցանում մեր եկեղեցին, ինչ է հավատում մեր եկեղեցին, ինչ է դավանում մեր եկեղեցին։ Շատ անգամ եմ լսել տարբեր մարդկանցից հարանվանությունների հետ կապված, նույնիսկ աղանդների հետ կապված։ Մարդիկ կան, ասում են, այն ճան են, Եհովայի վկաներներ են Աստվածաշնչից խոսում տարբեր հարանվանությունների։ Այո, խոսալը մեկ բան է, բայց այդ սատանան էլ Աստվածաշնչից խոսում, ի՞նչ ա եղել։ Եթե Հիսուսը Սուրբ Գիրքը չիմանար, չէր պատասխանի, չէ՞, բայց Սուրբ Գիրքը լավ գիտեր, դրա համար այդ սատանայի մեջբերումները Սուրբ Գրքից, Հիսուսը դեմ դրեց դրան այդ Սուրբ Գրքի մեկ այլ հատված։ Այսինքն պետքա ճշմարիտ դավանությունը իմանանք, ճշմարիտ վարդապետությունը։ Փարիսեցիներն էլ գիտեին Սուրբ Գիրքը անգիր գիտեին, սադուկեցիները գիտեին, բայց չէին հավատում հարությանը, չէին հավատում հրեշտակին։ Հիսուսը բացատրեց, իրանց իմացածը բացատրեց, ճշմարիտ դավանություն, ճշմարիտ վարդապետություն ա պետք, հոժար սիրտ ա պետք, Աստծո հետ ժամանակ ա պետք անցկացնել։ Այսպես կլսենք Սուրբ Հոգու ձայնը, կհասկանանք Աստծո ձայնը, եւ եթե ինչ որ ձայներ լսենք, կհասկանանք Աստուծո արդյոք, թե մեր հակառակորդից, թե մեր հակառակորդից։ Ուրեմն սա եկեղեցու փորձառությունն է, որ փոխանցել ա մեզ, մեր Սուրբ եկեղեցին, մենք եկեք օգտվենք այս փորձառությունից։ Այո, հետո երրորդ ոչ ավելի պակաս կարևոր բանը սա է, որ մենք պետքա մեկտեղ հավաքվելը չթողնենք։ Եկեղեցի հաճախել, Սուրբ Ոսկեբերանը, Ոսկեբերանին քարոզի ժամանակ հարցնում են, ո՞նց անենք, որ Աստծուն տեսնենք։ Ասում են, իրոք ուզում եք Աստծուն տեսնեք։ Ասում են, այո, շատ ենք ուզում Աստծուն տեսնենք։ Ասում են, գնացեք եկեղեցի, այնտեղ Աստծուն կտեսնեք։ Ասում են, ո՞նց կտեսնենք։ Ասում են, բա քահանան չի բարձրացնում։ Ասում են, սա է իմ արմինը եւ արյունը։ Ահա Աստված հայտնվում է։ Հետո ասում են, երգում ենք, չէ՞, Աստված իմ մեջ մեր հայտնվեցավ։ Աստված մեր մեջ հայտնվեցավ։ Գնացեք եկեղեցի եւ կտեսնեք Աստծուն։ Մենք ուզում ենք կինոյի Աստծուն տեսնենք, այն որ սպիտակ լույսերով ինչ որ բան է գալիս, հա՞։ Մեր պատկերացած տեսիլքը այդպես է, բայց հայրերը ճշմարիտ ճանապարհն են ցույց տալիս։ Գնացեք եկեղեցի, երբ որ քահանան սկիզբ բարձրացնում է, մենք տեսնում ենք Աստծուն, ցույց է տալիս Աստծուն։ Հետո երբ որ ոչ միայն տեսնում ենք, այլև մեր մեջ ենք ընդունում այդ Աստծուն եւ ասում ենք, Աստված մեր մեջ հայտնվեցավ։ Մենք հավատում ենք այս երկին, այս շարականին, այս խոսքին։ Եթե հավատում ենք, ուրեմն իմացեք, մենք ամեն կիրակի հնարավորություն ունենք Աստծուն տեսնելու եւ մեր մեջ ընդունելու։ Սա Սուրբ Ոսկեբերանի քարոզն եմ ձեզ պատմում, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ահա ամեն կիրակի ասացինք, որ իրա պատգամն ունի, այսօր էլ տեսնենք ինչ առակներ ա պատմում Հիսուսը եւ ինչ պատգամներ կա այս առակների մեջ։
Եվ նա մի առակ ասաց նրանց այն բանի վերաբերյալ, թե ամեն ժամանակ պետք է աղոթել ու չվահատվել։ Տեսեք, այս առակը հեսա կկարդանք, բայց Ղուկաս ավետարանիչը շատ կարևոր մի բան ասում, առակի բուն իմաստը, ինչի մասին էր խոսքը, պետք է ամեն ժամանակ աղոթել և չվահատվել։ Սա է բուն գաղափարը, բուն նպատակը, որ պատմում Հիսուս այս առակը։ Եվ նա մի առակ ասաց նրանց այն բանի վերաբերյալ, թե ամեն ժամանակ պետք է աղոթել ու չվահատվել ասելով. Մի քաղաքում մի դատավոր կար, որ Աստծուց չէր վախենում և մարդկանցից չէր ամաչում։ Եվ մի որբևարի էլ կար նույն քաղաքում, որ նրա մոտ էր գնում ու ասում. «Իրավունքը պաշտպանիր իմ թշնամուց»։ Եվ նա որոշ ժամանակ չկամեցավ, սակայն հետո իր մտքում ասաց. «Թեև Աստծուց չեմ վախենում և մարդկանցից չեմ ամաչում, բայց քանի որ այս որբևարին հոգնեցնում է ինձ, պետք է նրա իրավունքը պաշտպանեմ, որպեսզի այլևս չգա և ինձ չանհանգստացնի»։ Եվ Տերն ասաց. «Լսեցեք, թե անիրավ դատավորը ինչ է ասում. իսկ Աստված, ինչքան էլ համբերող լինի, միթե իր ընտրյալների համար արդարությունը պիտի չպաշտպանի, որոնք ցերեկ ու գիշեր աղաղակում են իրեն. Ասում եմ ձեզ, թե նա շուտով նրանց իրավունքը կպաշտպանի, բայց երբ արդու որդին գա, արդյոք հավատ կգտնի երկրի վրա»։ Ուրեմն այս մեկ առակը, որ այսօր կարդացինք, նորից եմ ասում, գրված է, թե ինչի համար է այս պատմությունը պատմվել Տեր Հիսուս Քրիստոսի կողմից. Սա նրա մասին է, որ պետք է ամեն ժամանակ աղոթել ու չվհատվել։ Շատ հաճախ մենք աղոթում ենք, բայց վհատվում ենք, երբ որ մեր աղոթքի պատասխանները չենք ստանում։ Դրա համար Տերը ուզում է, որ մենք հարատև լինենք, որովհետև գիտեք, մենք շատ բաներ աղոթում ենք, որ Աստծո կամքով չի, կամ շատ բաներ աղոթում ենք, որ Աստծո կամքով է, բայց դեռ ժամանակը չի, ինչպես օրինակ Եդեմի պարտեզի այդ պտուղը, այդ գիտության ծառի, չարի և բարի իմացության ծառի պտուղը, այդ պտուղը ստեղծված էր մարդու համար, բայց դեռ ժամանակը չէր։ Մարդը միգուցե վհատվեց, հանայում էր Եվան, ուզում էր ուտեր, բայց չհամբերեց մի քանի օր, մի քանի ժամ, մինչև Տերը թույլ կտար, և այսպես մեծ բանի մեջ ընկան։ Ահա, շատ հաճախ մենք էլ ենք այսպես անում, աղոթում ենք մեկ կամ երկու անգամ, կամ ընդհանրապես չենք աղոթում, որովհետև մտածում ենք, որ Տեր Աստվածը մեր աղոթները չի լսում, կամ լսում է, չի պատասխանում, կամ պատասխանում է ոչ մեզ հաճելի ձևով, ոչ մեր ուզած ձևով։ Սա մեր հոգևոր կյանքի փորձառությունն է, բոլորս ունեցել ենք այս փորձառությունը և ունենում ենք այս փորձառությունը, մենք նեղվում ենք, մենք բողոքում ենք Աստծուն, Սաղմոսների մեջ էլ գրված են այս փորձառությունները, Սաղմոս 2-ն ասում, «Ինչև երբ Տեր Աստված, ինչի պիտի անիրավները հաջողություն գտնեն, ինչի պիտի ես իմ ես ձեռքերս մաքրելով, սիրտս մաքրելով անթատ պրոբլեմների մեջ ընգնեմ, անթատ փորձանքների, միթե դու չես տեսնում, սրանց հարվածի, նրանց հարվածի»։ Մարդը աղոթք անում, չի տեսնում իր պատասխանները։ Եվ Աստծո խոսքը չի վախենում այս աղոթները դնի, որովհետև սա հոգևոր կյանքի, ես պայքարի, պատերազմի բան է։ Պատերազմի ժամանակ պատերազմողը հարվածներ է ստանում, հաճախ պարտվում է որոշ ճակատամարտերում, բայց կարևորը, որ պատերազմը հաղթենք, ճակատամարտերը կարող է։ Օրինակ, երբ որ 41 թվին կամ 39 թվին սկսվեց համաշխարհային պատերազմը, երբ որ Գերմանիան պատերազմը սկսեց և հարձակվեց, 41 թվին, երբ որ հարձակվեց Սովետի վրա, անթատ հաղթում էր, եկան, հասան Մոսկվա, բան, գրավում էր, գրավելով, հաղթելով, ճակատամարտը ճակատամարտի հետևից հաղթում էր, հազարավոր, հարյուրազարավոր մարդկանց ոչնչացրեց, գերի վերցրեց և այլն, բայց ինքը արդեն պարտվել էր, հենց պատերազմը սկսեց, ճակատամարտերը հաղթում էր, բայց պատերազմը պարտվեց, ավարտեց Բեռլինում, չէ՞։ Ահա, այս պատերազմը, հիմա պատկերացրեք, այդ մարդի, հագին մարդ են եղել, որ վհատվել են, ասել են, «Սյո, Գերմանացին հաղթեց», նույնիսկ կառավարությունը փախել է, Մոսկվայում մարդ չի մնացել, բան, մտածել են, որ վերջ, պարտվեցինք, բայց այնպես ստացվեց, որ հաղթեցին։ Ուրեմն շատ հաճախ մեր հոգևոր պատերազմի, մեր հոգևոր կյանքի ժամանակ, այս պատերազմի ժամանակ շատ ճակատամարտեր մենք պարտվում ենք, կարծես թե անօրենությունն է հաղթում, կարծես թե մեր աղոթքը տեղ չի հասնում։ Բայց ինչ էր ես կինը անում։ Ես կինը իմաստուն կին էր, ինքը դիմում էր նրան, ով կարա իրա հարցը լուծի։ Ինքը գիտեր, որ ինքը ծանոթ բարեկամ չունի իրանց վրա, ասում չէ, որբևայրի կին էր։
իրանց վրա հույս չի կարա դնի, գումար չունի, որ կաշառեր, եւ այլն, ինքը մի բան ուներ, այդ դատավորից օրենք կար, եւ այդ օրենքը պետքա դատավորը բան աներ։ Թարսի պես այս դատավորն էլ անիրավ դատավոր էր, թքած ուներ օրենքի վրա, բայց այս կինը ճիշտ էր անում, ինքը այնքան արեց, ճիշտ տեղին էր հարվածում, այսպես ասած, ճիշտ ուղղությամբ էր աշխատում, մինչև որ դատավորը իրավունք արեց, օրենքը իրագործեց եւ այս կինը ազատագրվեց իր ոսոխից։ Եվ Հիսուսը այս դատավորի օրինակը բերելով ասում է, դե նայեք այս անիրավ դատավորին եւ հիմա նայեք Աստծուն, Աստված բարի է, Աստված սեր է, անիրավ չի։ Մի հուսահատվեք, աղոթք արեք, Աստված լսում է ձեզ, Աստված լսում է եւ ուզում է օգնի, նույնիսկ եթե երկայնամիտ լինի, եթե համբերող լինի, այսինքն Աստված գիտի ժամանակները, գիտի ժամերը, բայց հնարավոր է մեր աղոթքների միջոցով ժամերն էլ կրճատել։ Աստված ամեն ինչի հնարավորություն ունի։ Եվ մենք պետք է վստահ սրտով, չհուսահատվող սրտով աղոթքանենք։ Ես երբ որ հուսահատվում եմ իմ աղոթքների մեջ, երբ որ տեսնում եմ չի պատասխանվում, հիշում եմ Մակար Մեծի խոսքը, որ ասում էր, եթե չես հասկանում ինչ է կատարվում, չես պատկերացնում ինչի այդպես կատարվում, այսպես աղոթիր։ Ասա, Տեր Աստված, արա ինձ այնպես, ինչպես գիտես եւ ինչպես կամենում ես։ Արա այնպես, ինչպես կամենում ես եւ ինչպես գիտես։ Մենք պետք է վստահենք Աստծուն եւ մեր այս հոգեոր պատերազմը դևերի դեմ, այս աշխարհի դեմ, այս աշխարհի համակարգի դեմ, չար բաների դեմ վստահենք Աստծուն եւ դառնանք Աստծո զինվորները։ Այս այրի կինը մեզ շատ բան ունի սովորացնելու, բայց հիմնական բանը սա էր, որ մենք պետք է չվհատվենք մեր աղոթքների մեջ, չվհատվենք, միշտ վստահենք Աստծուն եւ Աստված իր ժամանակին կպատասխանի մեզ։ Այս երկրորդ առակն էլ, որ պատմում է Հիսուսը, սա Փարիսեցու եւ Մաքսավորի առակն է, եւ այս առակն էլ ասաց նրան, ովքեր վստահ էին իրենց վրա, թե արդար են եւ ուրիշներին արհամարում էին։ Երկու մարդ բարձրացան տաճար աղոթելու, մեկը Փարիսեցի, մյուսը Մաքսավոր։ Փարիսեցին կանգնեց եւ ինքն իրեն այսպես աղոթեց. Աստված իմ, շնորհակալ եմ քեզանից, որ ես ուրիշների պես չեմ, հափշտակող, անիրավ, շնացող, կամ էլ այս Մաքսավորի նման։ Շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում, իմ բոլոր ունեցվածքից տասանորդ եմ տալիս։ Իսկ Մաքսավորը հեռու կանգնած նույնիսկ աչքերը չէր կամենում երկինք բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծելով ասում էր. «Ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս»։ Ասում եմ ձեզ, որ սա արդարացված գնաց իր տուն, ոչ թե Փարիսեցին, որովհետև ով բարձրացնում է իր անձը, պիտի խոնարհվի, եւ որ խոնարհեցնում է իր անձը, պիտի բարձրանա։ Այս երկրորդ առակի մեջ էլ, երկրորդ պատմության մեջ էլ Տեր Հիսուսը ցույց է տալիս, ինչպես պետք է աղոթել։ Առաջի առակի մեջ ասում է, որ պետք է աղոթել, հարատև աղոթել, Աստծո վրա վստահությամբ աղոթել։ Այստեղ ասում է, ինչպեսին պետք է լինի մեր դիրքը, մեր սրտի դիրքը։ Խոնարհությամբ պետք է մոտենալ Աստծուն, ոչ թե հպարտությամբ։ Պետք չի Աստծուն, Աստծո աչքը մցնել մեր արժանիքները, դաստիժենիա, ոնց է, մեր ձեռքբերումները եւ այլն։ Պետք չի, Աստված ամեն բան գիտի եւ տեսնում է, Աստված ամեն բան գիտի եւ տեսնում է։ Մենք պետք է խոնարհաբար մոտենանք։ Այս Փարիսեցու եւ Մաքսավորի առակի մասին ուզեմ մի վկայություն տալ, մի վկայություն պատմել իմ կյանքից։ Երբ որ ես նոր քրիստոնյա, ես առակը շատ ամենահայտնի առակներից է, շատ են սիրում ես առակը, հավատացյալները, քարոզիչները քարոզում են, խոսում են եւ այլն։ Երբ որ ես հավատի կյանքը սկսեցի, ես առակի մասին լսեցի, քարոզ լսեցի 1 2 3 եւ այլն, ընդհանրապես ինչի մասին է խոսքը, ասես փոքրիկ մի պատմություն է, եթե անկեղծ լինենք, էլի փոքրիկ պատմություն է երկու մարդու մասին, որ մեկը էսպես աղոթում, մեկը այնպես, ճիշտ աղոթողը արդարացված է գնում, սխալ աղոթողը ոչ, վերջ, ասենք տենց մի երկար բարակ պատմություններ չկա։ Եվ ես էսպես էս բանով բան էի անում, եւ տարբեր գրքեր կարդալուց, տարբեր քարոզներ լսելուց այս փոքրիկ պատմության մի քանի տարբեր, ուրեմն, մեկնություններ լսեցի, մեկը մեկից ընտիր, մեկը մեկին չհակասող, բայց մեկը մեկին լրացնող։ Եվ ասենք այդ մեկնությունների թիվը հասել էր, ենթադրենք 15-ի, 20-ի, հիմա չեմ հիշում,
հին պատմություն եմ ձեզ պատմում։ Եվ ես ասում եի, լավ, այս փոքրիկ պատմության մեջ էլ ուրիշ մեկնություն դժվար լինի, այս կանը հերիքա, ոչ թե հերիքա, այլ հնարավոր չի սա ինձ ավել։ Եվ հենց այդպես մտածում էի, ինչ-որ ժամանակ էր անցնում, շատ կարճ ժամանակ, մի նոր մեկնություն էր հայտնվում, նոր, ասենք 16-րդը, ենթադրենք էլի, հիմա ես լավ չեմ հիշում, բայց երևի շատ էլ էր, ես երևի չհասնում եմ քանակը, ասում էի, լավ, ես էլ ու վսյո, ես էլ ու պրծ մտքումս, անցնում էր շատ կարճ ժամանակ, մի հատ նոր մեկնություն էի ստանում։ Եվ շատ հաճախ ստանում էի գրքերից, քարոզներից եւ այլն, շատ հաճախ էլ Աստված ինքը անձամբ խոսում էր հետս, մեկնություն էր տալիս ինձ։ Կարծես խաղ լիներ իմ ու Աստծո միջև, անդադ անկեղծ ասում էի, վսյո, ես էլ ու վսյո, մեկ էլ Աստված նոր մեկնություն էր տալի, նոր մեկնություն էր տալի, շատ-շատ, ոնց ասեմ, երևի մի 30-40-50, չեմ սխալվի, եթե ասեմ, մեկնություններ ստացա, այն ժամանակ որ ստանում էի երիտասարդեի եւ լավ հիշողություն էի, բոլորը հիշում էի, որ իմանայի այսօրն եմ հասնելու, որ իմ երեկվա կերածը չհիշեմ, գրի կառնեի իհարկե այդ բաները, բայց ոչ մի բան գրի չեմ առա եւ ամեն ինչ մոռացել եմ, բայց հիշում եմ սա, այս պրոցեսը, որ Աստծո խոսքը շատ խորն է, մեզ թվում է, թե 1-2 ու վերջ, Աստծո խոսքը շատ խորն է, անվերջ, ինչպես Աստվածը անվերջ, այդպես անվերջ էլ մեկնություններ կա, Աստծո խոսքը ձանձրալի չի, կարդացեք, խնդրեք Աստծուն թող մեկնի ձեզ, կտեսնեք ինչ մեծագույն մեկնություններ կստանաք, հայտնություններ կստանաք Աստծուց եւ կփառավորեք Աստծո Սուրբ Անունը։ Չնայած չպետք է մոռանալ հիմնական պատգամը, հիմնական պատգամը սա է, որ մենք պետք է խոնարհությամբ մոտենալ Աստծուն, այս առակի հիմնական պատգամը սա է, փարիսեցու պես մեզ չպահենք, չնայած շատ հաճախ մենք մեզ պահում ենք փարիսեցու պես, աղոթք անելուց հիշում ենք ինչ-որ մարդկանց եւ ասում ենք, մենք սրան նման չենք, կամ էլ ասում ենք, էսի վատն է, և ուրախանում ենք, որ էտի վատն է, հա ինքը վատն է, քեզ ինչ դրանից, ինքը իրա դատաստանի, դատարանի օրը, դատաստանի օրը, իրա դատաստանը կստանա, մենք մաքսավորի պես պետք է մենք պահենք, մենք պետք է ամաչենք մեր աչքերը բարձրացնել Աստծուն, բայց այսօրվա քրիստոնյաները շատ հպարտ են, այսօրվա քրիստոնյա հովիվները փարիսեցիներ են մեծամասամբ, այն մանիպուլյացիա անող, վիճակների վրա տիրող, իրենց հոտին, ոնց որ այդ անառակ որդին խոզեր առածացնում, այդ տենց խոզարածի նման են պահում իրանց, իսկ խոզերի վերջը գիտեք ինչա, խոզերը լավ ապրում են ես ցեխերի մեջ, մեղքերի մեջ, ասպես ասած, լավ ուտելիքներ են ուտում, հետո մորթվում են, չէ, ահա շատ հաճախ այդ հովիվները այնպես են պահում իրանց, այնպիսի քարոզներ են անում, իրանք իրանց էլ են խոզավարի պահում և խոզարած են դառնում, փոխանակ նայեն հովվին, ոչխարների հոտի մեծ հովվին, ասում է Սուրբ գիրքը, բայց ցավոք սրտի, եթե նույնիսկ այդ հովվի անունը տալիս են, իրենց հոտը խոզ են սարքում, խոզի կճղակը բաժանված է, հին ու նոր կտակարանի վրա են հիմնում իրենց խոսքերը այս հովիվները, այս քարոզիչները, բայց խոզը չի որոճում կերակուրը, և այս հովիվները թույլ չեն տալի, որ իրանց հոտի անդամները որոճեն, մտածեն Աստծո խոսքի մասին, իրանք ուզում են անգրագետ մնան իրենց հավատացյալները, որ ինչ քարոզեն, ջրի տեղ անցնի գնա, փառք Աստծո, մենք այսպես չենք, մենք ուզում ենք, որ կարդանք, շատ սովորենք, սերտողություններ ենք անում, դասեր ենք անում, միասնում ենք, տարբեր բաներին ենք լսում, Սահակ Սրբազանին, չգիտեմ, վերջը դուք գիտեք, ամեն մեկս ուզում ենք նոր բաներ իմանալ և ճիշտ ձևով բանանել, սակայն շատերս հենց այդ խոզարած հովիվների քարոզներն ենք դնում մեր էջերում, ես որտեղից սա գիտեմ, Facebook ունեմ, բան ունեմ, նայում եմ, մեր հավատացյալները ինչ քարոզիչներ, ինչ քարոզներ են դնում, ինչ խոսքեր են դնում և այլն, և իմ սիրտը շատ է ցավում, մենք նման ենք, մենք առաքելական եկեղեցու զավակներս, նման ենք մուրացկանների, բոմժերի, որոնք նստած են միլիարդների վրա, թանկարժեք գոհարեղենի սունդուկների վրա, ուտելիքով լի տների վրա, բայց ձեռքերս պարզած, այս կամ ենք փշրանքն ենք ուզում, և այդ փշրանքը շատ հաճախ թունավոր է լինում, որ մենք ուտում ենք, և թունավորվում ենք, փոխանակ բժշկվենք,
Բայց սա է մեր այսօրվա կյանքը։ Մենք հիմա ջայլամի պես մեր գլուխները կոխենք հողի մեջ, ասենք ամեն ինչ լավ է, բան, դրանով ոչինչ չի փոխվի։ Չի փոխվի։ Բայց դեռևս ժամանակ կա։ Այս պահքի շրջանը լավ շրջանա, որպեսզի մենք իրոք վերադառնանք մեր հայրերի ուսմունքին, վերադառնանք Աստծո ուզած ապրելակերպին, գործելակերպին, խոնարհեցնենք մեր սրտերը, անկեղծ սրտով մեղագանք, մեզ փարիսեցու պես չպահենք, սրան նրան չդատենք, չդատապարտենք, ապա մեր կուրծքը ծեծելով, լացելով, աղաչելով, տիրոջից ողորմություն խնդրենք և չսովորացնենք Աստծուն ինչն է արդարություն, ինչն է անարդարություն։ Մենք Աստծուց ողորմություն խնդրենք և ես ձեզ վստահեցնում եմ, որ ողորմություն կստանանք, եթե խնդրենք ողորմությունը։ Այս հոգևոր պատերազմի մեջ, որ ասեցինք, շատ կարևոր են պատերազմողները։ Ես ուզում եմ ձեզ մի պատմություն պատմել, որ կարդացել եմ մի քահանայի, 18-րդ դարի մի քահանայի վկայությունից, ռուս քահանա, որ նավով ճամփորդում էին և գնացել էին, բան, Ցեյլոն, այսօր այդ Ցեյլոնը Շրիլանկա է կոչվում, այդ կղզին, և նավի կապիտանը, այս քահանայի հուշերն եմ էլի կարդում, նավի կապիտանը ասում է, ստեղ մի հետաքրքիր մարդ կա, գիտեք, բան կա, այսպես ֆակիր կա, բան, հմայող, ֆոկուսնիկ, չգիտեմ, եկեք գնանք, տեսնենք, ասում է, դենց հետաքրքրեց բոլորիս, ասես տենց բան չեք տես, եկեք գնանք նայենք, ասում է, բոլորս գնացինք, նու բոլորս ասելով ահագին մարդ այդ նավից, ես էլ հետները, քաղաքացիական շորերով, այդ քահանան ասում է, գնացինք, և ասում է, ինչ-որ անտառով անցանք ջունգլիով բան ման, մի տեղ հասանք, մի բացատ հասանք, որտեղ կրակ էր վառվում, և այս կրակի մոտ էս մարդը երկար մորուքով, բան, սենց ծալապատիկ բան նստած էր և մեդիտացիաների, խոկումների մեջ էր, մեզ չնկատեց, ընդհանրապես այսպես խմբով աղմուկով մոտեցանք, ինքը մկանը նույնիսկ չշարժվեց բան, բայց ասում մի հատ բան կար, իր մոտ մի աշակերտ կար, որ իր համար աշակերտություն էր անում այս մարդու համար, և ասում մենք կանգնած էինք, սպասում էինք, այս մարդը սենց մեդիտացիաների մեջ էր, բան, մեկ էլ ասում մի անգլուհի աղջիկ գորած, միկին գորած, հլնայեք, հլնայեք ինչ ակատարում, ասում նայեցինք այս մարդու հետևը, այսպես հիմա ես ձեզ ասեմ էկրանի պես, բայց այդ 18-րդ դարն էր, էկրան չկար, կինո չկար, ոչ մի բան չկար, բայց այդպես էկրանի պես մի հատ բան ա տեսել, այսպես լուսավոր, և ասում ես կամած-կամած բացվում էր այս լույսը, և տեսնում էինք մեր նավը, նավի վրայի մարդկանց, ով ինչ էր անում, և այլ և այլ, ասում բոլորս հենց ապշած նայում էինք, ասում նույնիսկ տեսանք մի հատ սիրելի կապիկ ունեինք, որ բոլորիս ուրախությունն էր, ես կապիկին տեսանք այդ նավի մեջ, սենց ասում նայում էինք բոլորս ապշած բերանները զբաց, մեկ էլ ես քահանան հիշում է, որ ինքը քրիստոնյա, սկսում է մտքում աղոթք անել, Տեր Իսուս Քրիստոս, ողորմիր մեզ մեղավորներից, Տեր Իսուս Քրիստոս, ողորմիր, մայք ասում ես լղոզվեց ես բանը և կորավ, կորավ, մեկ էլ ասում ես կեզ մարդներ ես ֆակիրը, ասում ես ասում կողքի, գմպ, ընգավ կողքի, ընգավ կողքի, ասում ես աշակերտը եկավ, բարձացեց բան մանես կողմենքում, հետո մեզ ասեց ինքը հոգնել է, գնացեք, հաջողություն ձեզ, և ասում ես քայլելով վերադառնում էինք այդ բացատով բան վերադառնում էինք դեպի նավը, մի մոմենտ ասում ոնց որ մեկ ասեր լֆռանայի, ասում ֆռացի նայեցի ես մարդը ատելությամբ, դիվային հայացքով, ասում ինձ էր նայում, ես որ յանի չէր նկատել ոչ մեկին, բան ասում ասես միանգամից այդ հայացքը բռնեցի, թե ինչ ատելությամբ, այո, որտեվ դևերի իշխանների, դևերի իշխանի զորությամբ ինքը տենց ֆոկուսներ բաներ էր անում, հրաշքներ էր անում, իսկ ճշմարիտ հավատացյալը, երբ որ աղոթք արեց, մեկ աղոթք արեց, այդ ամեն ինչը սնդվեց, պարզ չի, որ ինքը կատեր, հետո սատանայի հոգին ատելության հոգի է, ինքը ատում է բոլորին, նույնիսկ իրա ծառաներին է ատում, իսկ մեր Տեր Աստվածը սիրում է բոլորին, նույնիսկ իրա թշնամիներին, և ուզում է, որ փրկվեն, եթե տենց չներ, մենք էլ ժամանակին իրա թշնամին էինք, չէ, բայց Աստված սիրեց մեզ, մինչև մինչդեռ մենք մեղավոր էինք, և այցելություն արեց, և իրա որդու զոհաբերությամբ մեզ փրկեց դևերի իշխանությունից, մեղքերից և հավիտենական կորուստից։ Այսպիսի մի պատմություն ես վերջերս էլ կատարվել ամեզ հետ, մեր եղբայրները պատմում էին Կաշպերովսկի կար, այդպես հայտնի կախարդ, սովետը, որ քանդվում էր, իշկան կախարդ, մախարդ կար, բերել էին
բայց քանդվեց մեկը, տերը որոշել էր, պիտի քանդվեր այդ երկիրը, քանդվեց։ Իսկ Կաշպիրովսկին գալիս աստեղ գաստրոլների, մեր եղբայրներից մի քանի հոգով գնում են եւ ասում ասենց ինչ-որ ինքն էլ տենց ինչ-որ բաներ էր անում, բաներ էր խոսում, ազդում էր մարդկանց վրա եւ այլն, ու մենք էլ լուր աղոտք էինք անում, հետո ասում ասենց մոտեցավ մեզ, ես մանրամասները չեմ հիշում, բայց մոտավորապես եմ հիշում, ասում մոտեցավ մեզ, սենց ատելությամբ նայում, ասում, բայց մենք բան չենք խոսում, որ ասենք ասի ինչ եք խոսում, ինչ եք խանգարում, ասում լուր կանգնել եք, մտնելուց աղոտք ենք անում, բայց իր այդ մեջի դևերը կապնվել են արդեն, ասում ասենց ատելությամբ նայում են, ես չգիտի, մի բան ուզում ասի, բայց չի կարողանում ասի, որովհետև ինչ պետք է ասի, ասենք խայտարակ կլինի այդ կան մոտ ամբողջ դահլիճը կտենա, որ այս մարդիկ սուսուփուս կանգնած են, եկի հարցակվելա վրա եկա, բայց մյուս կողմից էլ ասում ասեղ ինձ խանգարողներ կան, չի աշխատում եւ այլն, իմ մոգությունը բան ես կողմ ենք, ասա պրավալի գնա, ասում մարդիկ սկսեցին ծիծաղել, բան անել, այսպես ասում բանի վերածվեց էլ, ես որ այդպես խորը յանի մի հատ, ես ինչ սյանս պիտի անցկացներ, կոմեդիայի վերածվեց, դևերը ծրվեցին, եկանք, այո, տեսնում եք, սրանք վկայություններ են, որ քրիստոնյաները ապրել են, մենք էլ երևի կարող ենք այսպիսի վկայություններ տալ, ոնց ենք մենք աղոթքարել, ոնց ենք խաչակ ընկել եւ դեվային այդ բոլոր զորությունները գնացելա, բայց սատանան մեթոդները չի փոխում, միշտ ուզում ասենք հրաշքներով, կեղծ հրաշքներով, բաներով, ինչ որ ասենք, թե այդ ֆակիրը այդ բաները ցույց տվեց էկրանի վրա, բան ինչ օգուտ դրանից հավատաց այդ մարդկանց, հա զարմացան, ասին ես ինչ ուժեղ մոգա, գնացին տուն, չէ, ոչ մի օգուտ չկա, Աստված այսենց հրաշքներ են անում սատանաները եւ իր սատանայի ծառաները, այսպիսի բաներ են անում, իսկ Աստծո հրաշքները միշտ նպատակային է, մարդու հոգու փրկության համար, մարդու փրկության համար, եւ մենք պետքա չխափնվենք այսպիսի բաներից, չպետքա խափնվենք այսպիսի բաներից, ահա Տեր Աստվածը ուզումա, որ մենք ճիշտ ձևով մոտենանք, փարիսեցու նման չմոտենանք, հապա այս մաքսավորի նման, եւ Տեր Աստվածը կլսի մեզ եւ ողորմությունով կմոտենա մեզ։ Եվ այսօր եկեղեցին կարդում է նաեւ Ֆիլիպեցիներին ուղված Պողոս առաքյալի թուղթը 3-րդ գլխից մինչեւ 4:9, քանի որ ժամանակ էլ կա, կկարդանք եւ մի քանի բան էլ այստեղից կխոսանք։ Վերջապես իմ եղբայրներ, ուրախ եղեք Տիրոջով, նույն բաները ձեզ գրելը ինձ համար ձանձրալի չէ, իսկ ձեզ համար ապահովություն է, եկեղեցին 2000 տարի նույն բաները քարոզում է, Հիսուսը եկեղեցու իր սպասավորների միջոցով, իր զավակների միջոցով քարոզում է նույն բաները, եւ դա ձանձրալի չի, բայց մեզ համար ապահովություն է, ժողովրդի համար ապահովություն է։ Վերջապես իմ եղբայրներ, ուրախ եղեք Տիրոջով, նույն բաները ձեզ գրելը ինձ համար ձանձրալի չէ, իսկ ձեզ համար ապահովություն է, զգուշացեք շներից, զգուշացեք չար մշակներից, զգուշացեք թլպատության կողմնակիցներից, որովհետև թլպատությունը մենք ենք, որ Աստծուն հոգով ենք պաշտում եւ Քրիստոս Հիսուսով ուրախանում, եւ մեր վստահությունը մարմնի վրա չէ, այս չար մշակները, շները եւ այլն, սրանք էս խոզարած հովիվներն էին, որոնք մտնում էին եկեղեցի եւ խոզային բարքեր էին քարոզում եւ ապրում։ Պողոս առաքյալը ասում է, մենք պետք է Աստծուն հոգով պաշտենք եւ Հիսուս Քրիստոսի միջոցով ուրախանանք, եւ մեր վստահությունը մարմնի վրա չէ։ Եվ ասում է նաեւ փարիսեցիների մասին, որոնք մտել էին եկեղեցի, կրոնական ճիշտ ծեսերը գիտեին, ճիշտ խոսքերը գիտեին, բայց փարիսեցի էին, թեև ես էլ եմ կարող մարմնով պարծենալ, եթե մեկ ուրիշը կարծում է, թե կարող է վստահություն ունենալ մարմնի կողմից, ապա առավել ևս ես, թլպատված 8-րդ օրը Իսրայելի ազգից, Բենյամինի ցեղից, եբրայեցի եբրայեցիներից, օրենքին նայելով փարիսեցի։ Լսեք, այսպիսի մարդիկ էլ կային, որոնք տար մեկը հպարտանում էր, որ ինքը հրեա է, հա, մեկը հպարտանում էր, որ ինքը օրենքը լավ գիտի, մեղ չէ, տարբեր բաներ, այդ ամեն ինչը Պողոս առաքյալը ուներ, մեկը հպարտանում էր, որ ինքը նախանձախնդիր է, սրանք բոլորը փարիսեցիական հոգիներ են, ոգիներ են, Աստծո հոգին չի, օրենքին նայելով փարիսեցի, ինչ նախանձախնդրությանն է վերաբերվում, եկեղեցուն էի հալածում, օրենքով եղող արդարության դեպքում ամբասիր էի, օրենքին նայելով Պողոս առաքյալը անմեղ մարդ էր,
տեսեք ինչ կյանքա ունեցել այս առաքյալը, մեր մեծ եղբայրը, բայց այն ինձ շահեր ինձ համար, կորուստ համարեցի Քրիստոսի համար, մեկ ուրիշ տեղ ասում է աղբ համարեցի, աղբ, այս ամեն ինչ աղբ էր, Քրիստոսի փրկությանը նայելով, համեմատելով, ուրեմն, արդարև ես ամեն ինչ վնաս եմ համարում, իմ Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու գերազանցության համար, որի համար ամեն բանից զրկվեցի, և դրանք հեսա, դրանք աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ, և նրա մեջ գտնվեմ, ոչ թե իմ արդարությունն ունենալով, որ օրենքից է, այլ այն, որ Քրիստոսի հավատից է, այն արդարությանը, որ Աստծուց է հավատով, որ ճանաչեմ նրան, և նրա հարության զորությունը, և նրա չարչարանքների հաղորդակցությունը, նրա մահվան կերպարանակից լինելով, որպեսզի մեռելների հարությանը հասնեմ, սրանք ինչ որ կարդում եմ, բոլորը կարևորագույն վարդապետություններ են եկեղեցում, մենք Քրիստոսին ենք վստահում, Քրիստոսին ենք հավատում, մեռելների հարությանն ենք հավատում, մենք այս չարչարանքները կրում ենք, պատերազմի դժվարությունները կրում ենք, հոգևոր պատերազմի մասին է խոսքը, որպեսզի փառավոր հաղթանակին հասնենք, Քրիստոսը հաղթել է, մենք միանում ենք հաղթածին, ոչ թե արդեն հասել եմ, ոչ էլ արդեն կատարյալ եմ, այլ հետամուտ եմ, որ ձեռք բերեմ այն, ինչի համար Քրիստոս Հիսուսի կողմից ներգրավվեցի։ Եղբայրներ, ես չեմ համարում, թե արդեն հասել եմ, բայց այս մի բանը անում եմ, որ ետևում մնացածները մոռացած առջևում եղածներին եմ ձգտում։ Մենք բոլորս անցյալ ունենք, լավ, վատ, մեղավոր, քիչ մեղավոր, Պողոս առաքյալը առաջարկում է մի կողմ թողնել և նայել Քրիստոսին և առաջ գնալ, Աստված մի կողմ է թողել, մենք անցյալ ունենք ազգային, մշակութային, լավ է, լավ բաներ էլ ունենք մեր անցյալում, մենակ վատ բաներ չի, բայց Քրիստոսի գտնելու համար ցանկացած մի բան լավ թե վատ, եթե խանգարում է մեզ ավելի մոտենալ Քրիստոսին, օրինակ, մի հատ կարճ օրինակ բերեմ, Փարիսեցիները ասում էին Հովհանես Մկրտչին, բանը եկել էին հարցաքննում էին, Հովհանես Մկրտիչը իրենց ասում էր, մի մտածեք է, որ դուք Աբրահամի զավակներ եք, մտնելու եք երկինք դրա համար, չեք մտնելու, դες լավ բան էր, Աբրահամի զավակներ էին, խոստման ժառանգորդներ էին, բայց իրանք իրանց հույսը դրել էին դրա վրա, ոչ թե իրանց Աստծովա և ճիշտ կյանքի վրա, ահա շատ հաճախ մենք էլ լավ բաների վրա հույսներս դնելով շեղվում ենք այդ ճշմարիտ ուղուց, և Պողոս առաքյալը ասում է, այդ ամեն ինչը թողեք մի կողմ, նայեք նպատակակետին, դեպի նպատակակետն եմ վազում Հիսուս Քրիստոսով Աստծո բարձր կոչման մրցանակի համար, եկեք մենք էլ, որ կատարյալ ենք ուզում լինել, այսպես մտածենք, և եթե որևէ բանում այլ ձևով մտածենք, Աստված դա էլ ձեզ կհայտնի, միայն թե ինչի, որ արդեն հասել ենք, նույն կանոնի համաձայն քայլենք և նույն միտքը ունենանք, եղբայրներ, իմ հետևորդները եղեք և նկատի ունեցեք նրանց, ովքեր մեր ձեզ տրված օրինակով են քայլում, որովհետև շատերը, որոնց մասին հաճախ ասել եմ ձեզ, և հիմա էլ լացով եմ ասում, որպես Քրիստոսի խաչի թշնամիներ են քայլում, նրանց վերջը կորուստ է, նրանց Աստվածն էլ իրենց որովայնն է, իսկ փառքը իրենց ամոթը, որոնք երկրավոր բաներ են մտածում, բայց մեր քաղաքացիությունը երկնքում է, որտեղից սպասում ենք փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի նորոգի մեր խոնար մարմինը, որպեսի այն կերպարանակից լինի իր փառավոր մարմնին, այն զորությանը, որ կարող է ամեն բան հնազանդեցնել իրեն։ Հիմա լսեք ճշմարիտ հովվի գորովագութ խոսքերը, ուստի իմ շատ սիրելի և կարոտալի եղբայրներ, սա խոսում է սիրող մարդը, այդ հոտին սիրող մարդը, ուստի իմ շատ սիրելի և կարոտալի եղբայրներ, իմ ուրախությունն ու պսակը, այսպես հաստատուն մնացեք տիրոջով, սիրելիներս, լսեք ինչքան է սիրում Պողոս առաքյալը այդ հոտին, այդ հոտին չի օգտագործում, որ ինքը չաղանա, այլ այնպես անում, որ այդ հոտը փրկություն գտնի, ես աղաչում եմ Եվոդիային և աղաչում եմ Սյունտիքին, որ միևնույն միտքը ունենան տիրոջով, սրանք քույրեր էին, որոնք մեծ գործեր էին անում եկեղեցում, բայց գշտված էին իրար հետ, Պողոս առաքյալը ուզում է հաշտվեն, այդ գշտությունը Աստծո փառքը չէր, սա անձնական մարդկային բաներ էր, քեզ էլ եմ խնդրում իմ ճշմարիտ լծակից, օգնիր այս կանանց, որ ինձ հետ աշխատեցին ավետարանի մեջ,
Գեմեսի եւ իմ այլ գործակիցների հետ, որոնց անունները կյանքի գրքի մեջ են։ Միշտ ուրախ եղեք Տիրոջով, նորից եմ ասում, ուրախ եղեք։ Թող ձեր հեզությունը հայտնի լինի բոլոր մարդկանց։ Տերը մոտ է։ Ոչ մի բանի մասին մի մտահոգվեք, այլ թող ամեն բանում աղոթքով, աղաչանքով եւ գողությամբ ձեր խնդրանքները հայտնի լինեն Աստծուն։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն հասկացողությունից վեր է, պիտի պահի ձեր սիրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսով։ Վերջապես, եղբայրներ, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ հարգանքի արժանի, ինչ որ արդար է, ինչ որ մաքուր է, ինչ որ գեղեցիկ է, ինչ որ բարի համբավ ունի, ինչ որ առաքինություն և ինչ գովելի բան որ կա, դրանց մասին մտածեցեք։ Ինչ սովորեցիք և ընդունեցիք, լսեցիք ու իմ մեջ տեսակ, այն արեք, և խաղաղության Աստվածը ձեզ հետ պետք է լինի։ Ամեն, ամեն ու ամեն։ Եթե թույլ տաք, մի բան էլ ասեմ, չնայած ժամանակը սպառվեց, եթե չէ, թույլ, այո, ինչ, մեր սրտիս մեջ մեծ բաներ կա, որ կուզեմ ձեզ հետ կիսվել, պատկերացրեք մի հատ մեծ նավ, շատ մեծ նավ, մի քանի հազարավոր ժողովուրդներ ես նավի մեջ, և դուրս է եկել մի տեղից և գնում է մեկ ուրիշ նավահանգիստ, որպեսզի այնտեղ վերջացնի իր ճանապարհորդությունը։ Եվ այդ փոթորկուն ծովի մեջ ինչ-որ մի պահ, ինչ-որ մի տեղից վնասվում է այս նավը, և ջուրը սկսվում է լցվել այդ նավի մեջ, և նավը սկսվում է խորտակվել, մեծ նավը դանդաղ է խորտակվում, բայց ջուրը լցվում է անընդհատ։ Եվ պատկերացրեք, այս նավի մարդիկ հավաքվել են, և հասկանում են, որ խորտակվում է նավը, տեսնում են, և որոշում են որոշումներ կայացնել, այս խորտակումից փրկվել։ Եվ հավաքվում են, ոմանք ասում են, եկեք այս կայմը կարմիր գույնով ներկենք։ Մարդիկ ասում են, ի՞նչ կապ ունի խորտակն, ասում են, չէ կապ ունի, կարմիր գույնը լավ գույն է, կտեսնեն, բան, այտենց երևացող գույն է։ Այն մյուսները ասում են, հա դե որ երևացող գույն է, եկեք մանուշակ բան ներկենք, առանջվի։ Հա, այսպես, նարնջագույն ներկենք, ավելի զռացող գույն է, ավելի։ Եվ բաժանվում են տարբեր հատվածների, կուսակցությունների, սկսում են կռվել, կարմիր ներկեն, թե բանը, ուրեմն, նարնջագույն, և այս կռիվը հետաքրքիր է դառնում, և ամբողջ նավը հավաքվում է, այսպես սկսում են լսել այս մարդկանց, այսպես որոշ մարդիկ էլ ասում են, եկեք բան ներկենք, մի քիչ կարմիր, մի քիչ նարնջագույն բան, այսպես զեբրի նման բան, երկուսն էլ այսպես սրանք էլ, այսպես հաշտեցնող ինչ-որ կուսակցություն են լինում, և այլն։ Վիճում են, այդ մարդիկ են գալիս, անդադ խոսում են, և սրա վարիացաները, հիմա ես չեմ բանանում, դուք պատկերացրեք, այսպես ես վեճն ա գնում։ Մարդիկ կան, որ սենց ձեռքը թափ են տալի, ասում են, դե լավ, խորտակում են, գնանք ուտենք, խմենք, ռեստորանում քեֆ անենք, մեկա սաղս խորտակվելու ենք, այն մյուսները ասում են, չէ, եկեք փորձենք տենենք, եթե թռնենք ծովը կարող է լողալով հասնենք, և այլն, մի խոսքով, տարբեր բաներ, ամեն ինչ անում են, բայց մի հոգի կա, որը գիտի ինչ անեն, որ փրկվեն, և մարդիկ կան, որ գիտեն այդ մի հոգուն պետքա դիմեն, և ամեն առավոտ արթնանալուց, ասենք ենթադրենք այդ նավը խորտակվա մի ամիս կամ 30, արթնանալուց գնում են և իրանց հետ ասում են, լավ, այս մարդը գիտի ինչ անենք, բայց ով կլսի մեզ, որ գնանք այդ մարդուն հարցնենք, մենք սովորական մարդիկ ենք, եկեք հլը գնանք, տնենք ինչ են որոշում, և այս բանը խաղը այնքան է, այս դժբախտ խաղը այնքան է սրանց տանում, որ այս մարդիկ, որոնք գիտեն ումից պետք է հարցնեն, մտնում են այս կռիվների մեջ, այս խոսակցությունների մեջ, սկսում են իր այդ քննարկել, մեկ անցնում է կարմիրի կողմը, մեկ անցնում է նարնջագույնի կողմը, մեկ անցնում է այս միջինի կողմը, և սկսում են իր փոխանակ գնան այդ մարդուց հարցնեն, այդ գիտունիկից, ով գիտի ոնց անեն, իրար հետ են սկսում կռվել, քանի որ անցնում են այս ըստ բանի, ճաշակի անցնում են այս գույների բանը։ Հիմա ես ձեզ երկու հարց եմ ուզում տամ, բայց ձեր ցուլտությամբ ես կպատասխանեմ այդ հարցերին։ Հիմա կողքից, որ մեկը նայի այդ նավի մեջի մարդկանց, հարուստ կլնեն թե աղքատ և այլն, ինչ կմտածի այս մարդկանց մասին։ Ինձ թվում է կմտածի, որ այս մարդիկ առնվազն անխելք են, կարող է ավելի դաժան բաներ մտածի, որ ապուշ են, դեբիլ են և այլն, որովհետև հիմնական բանը թողած, ընկել են երկրորդական, 13-րդական բաների հետևից։
Եվ երկրորդ, ես դեզ ասում, ես նավը կխորտակվի, թե կմնա։ Եվ պատասխանում եմ, կխորտակվի հաստատ։ Հիմա պատկերացրեք, այդ նավը մեր երկիրն է։ Մեր երկիրն է։ Եվ իսկ այդ կարմիր կանաչ տեղին ներկողները կուսակցություններն են։ Այո։ Այն մարդիկ, որոնք գիտեն ումից հարցնեն, հոգևորներն են, հավատացյալները։ Բայց հավատացյալները փոխանակ աղոտքան են, այսինքն գնան այդ մարդուց հարցնել, ի՞նչ հաշտակում հարցնել, աստծուց հարցնել, շակմա աղոտքան են։ Եվ իմանալ ճանապարհը, գնացել, խորացել են, այդ գույներով ներկվել են և քննարկում են, թե կայմը դեղին ներկենք, թե դրոշակել կանգնացնենք վրեն և այլն և այլն։ Սրա համար այսպես եմ տեսնում այսօր մեր կյանքը։ Ինչ անենք։ Կարող անտեղ մարդիկ լինեն, ասեն, ձեզ որ ասում էինք, այս կուրսով մի գնացեք, այն կուրսով չլսեցիք, դա այդ ենց, իրանք էլ կարող է իմանան, ինչ անեն, բայց ասում են այդ ենց, դե սկեք, որ իմանակ։ Սենց էլ կա, ինչ ասես կա, դուք արդեն տարբերակները ձեր ուղեղում կարող են բանել, բայց մենք որպես հավատացյալ ինչ պետք է անենք։ Պետք է գնանք, հարցնենք այն մեկին, որը գիտի ինչ անենք, չէ, բայց մենք քանի որ մտածում ենք, որ չէ, հլը դեռ ժամանակ կա, հլը սպասենք, գնանք մտնենք, տեսնենք այդ բաները ինչ են խոսում, մենք էլ մի հատ խորհուրդ տանք, մենք էլ բաժանվենք այդ տարբեր մասների և այլնի։ Այսինքն ուզում եմ ասեմ, ամեն մեկը թող զբաղվի իր գործով, մենք պետք է զբաղվենք մեր գործով, Աստված մեզ կանչել է մի կարևոր գործի, որ ոչ մեկ չի անում դրանցից, մենակ մենք ենք անում, սա աղոտքն է, Աստծուն ողորմություն, փրկություն խնդրելն է։ Եթե մենք էլ էսի չենք անում, այս նավը մեր երկիրը կործանվելու է, հաստատ իմացեք։ Իշքան ուզում ենք գորգրանք, լոզունգներ ճվճվանք, Աստված մեզ հետ է, մենք հայ ենք, մենք Մովսես խորենացի ենք ունեցել բան, եթե այդ ծակը չփակենք, սկելու ենք։ Մենք նման ենք այն մարդուն, որ նստում է ճյուղը, ճյուղի վրա ու ճյուղը կտրում է, ժամանակը գալու է, ընգնի։ Հետո էլ կընգնի և կցավա և կմեռնի կամ չգիտեմ ինչ և կասի, ինչի Աստված ինչ չփարեց, ինչի Աստված ինչ չփրկեց։ Եղբայր ամեն ինչ անում էր, որ կործանվեր իր, հո Աստված մեր խաղալիքը չի։ Ամեն ինչ անում էինք բացի նրանից, ինչ պետք է անենք, ուրեմն մենք որպես հավատացյալներ, այս անիրավ դատավորի կիրակի օրը, սիրելի քույրեր, եղբայրներ, եկեք զբաղվենք մեր գործով, այն գործով, որ Աստված կանչել է մեզ։ Այս աշխարհի մարդիկ իրանց գործերը անում են, մենք մեր գործը չենք անում, մեր գործը Աստծուն դիմելն է, Աստծուց ողորմություն խնդրելն է, Աստծուց լուծումներ խնդրելն է, եթե սա անենք, խնդրենք մեր իշխանությունների համար, ընդդիմության համար և այլն, Աստված թող իրանց իմաստություն տա։ Մենք կարող ենք խնդրանքով ամեն ինչ բան արել, մեր թշնամիների համար, մեր բարեկամների, եթե բարեկամներ ունենք, չգիտեմ, համար, մի խոսքով մեր գործը սա է։ Եթե չվհատվենք, եթե չհուսահատվենք, եթե հարատևենք, Աստծո խոսքը այսօր մեզ սովորեցնում է, որ Աստված այցելություն կանի և ողորմություն կանի։ Թող Տիրոջ անունը փառավորվի, ամեն։